երբ ծնողդարն աս կհասկանաս, որ ծնողի համար միշտ դժվար է ճիշտ լինել, կհասկանաս, որ քո երեխայի համար ամեն ինչի պատրաստ ես, նույնիսկ եթե ուրիշներին վնասես դրանով, ամեն ինչ կանես քո երեխայի համար։ Եթե ես իմանամ, որ այդ Աշոտը ինչ-որ ձև խանգարում է անին, ես այդ անասունի հարցերը կլուծեմ։ Ուղղակի վատն է նա, որ այդ Աշոտը կիքս չի տալիս, քորս ինքնակամ է իրան ընդունում։ Ինչ ես խոսում։ Սպասեցի, որ բոլորը գնան, ուզում եմ խոսեն գալիս։ Քանի անգամ ասեցի մոտը չպտտվես։ Դե դու գիտես, իզուր ես սենց անում, Մակիչ, իսկ եթե աղջիկը համաձայն չի քո հետ,